Արդյոք Հայաստանի բնակչությունն այս տարվա օգոստոսի 1-ից էլեկտրաէներգիայի համար կշարունակի վճարել բարձր սակագնով։ Այդ ժամանակ քաղաքացիներն արդեն վերջնականապես մարած կլինեն Հայաստանի էլեկտրական ցանցերի կուտակած 24 միլիարդ դրամ պարտքը, ինչի համար էլ հոսանքը թանկացել էր։ Դա գործոն է նվազեցնող, որ նշանակում է, որ եթե այդ պարտքը փակվում է մյուս սակագնային աշխարհային տարվա համար, այդ 24 միլիարդը հանվելու է ցանցերի հասույթից։ Նա չի բացառում հոսանքի սակագնի նվազումն առնվազն 5 դրամով, սակայն սակագինը ձևավորելիս պետք է հաշվի առնել դոլար դրամի փոխարժեքը, էլեկտրաէներգիա արտադրող կայանների հաշվեկշիռը, կարգավորող ընկերությունների ներդրումային ծրագրերի արդյունքները։ Մի փոքր համբերություն եմ ցանկանում, դա մենք մոտավորապես ապրիլի կողմերը, արդեն ապրիլի սկզբներին կեսերին, նախնական գնահատականներ արդեն կարող ենք ունենալ համակարգի իրավիճակի մասին։ Իսկ այսօր հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը հաստատեց Հայաստանի ատոմային էլեկտրակայանի 1.5 միլիարդ դրամ ծավալով ներդրումային ծրագիրը։ Վարկային միջոցներով նախատեսվում է բարձրացնել ատոմակայանի անվտանգությունը։ Բնականաբար դա հետագայում իր ազդեցությունը որպես վերադարձ պետք է ունենա սակագների վրա։ Գումարը անմիջապես չի դրվում սակագնում։ Մենք այդ գումարը ծախսում ենք կես տարի հետո, մի քանի տարվա ընթացքում այդ գումարը բաժանվում է և արտացոլվում է սակագնի մեջ։ Ռուսերեն ասում «նի վապրոս», որ սակագնի վրա, որ ընդհանրապես որևէ բեռ լինի։ Վերջերս էլ հայտնի դարձավ, որ Հայաստանը 30 միլիոն դոլար պարտք է վերցնում համաշխարհային բանկից։ Արեգ Գալստյանը հերքում է տեղեկությունները, թե դրանով հեցի պարտքն է փակվելու։ Ըստ նրա, գումարը ծախսվելու է էներգահամակարգի պետական ընկերությունների առևտրային վարկերը վերակառուցելու և չվճարված պարտավորությունները մարելու համար։ Այլ բան թույլ չի տա հենց պարտքով գումար տվող ընկերությունը։ Համաշխարհային բանկն էլ իր ֆորմատը ունի, եթե բանակցում են իր հետ, այդ ֆորմատով, այդ նպատակներով բացառվում է, որ բանկային կառույցը այդ գումարները թույլ տա այլ նպատակներով ծախսելու համար։ Իդեպ Տաշի գրուպի սեփականատեր Սամվել Կարապետյանը վերջերս հայտարարել է, որ ձեռք բերելիս Հայաստանի էլեկտրական ցանցերը մոտավորապես 220 միլիոն դոլարի պարտք է ունեցել, որի 20%-ն արդեն իրենք փակել են։